Շարունակենք թողարկումը եւ անդրադառնանք Ֆրանսիայի նախագահի կարևոր հայտարարությանը։ Էմանուել Մակրոնը զինված ուժերին հղած ամենամյա ուղերձում անդրադարձել է նաեւ Հայաստանին, հայտարարելով կատարված պատմական ընտրության մասին։ Բալկանները Հայաստանը գրավել են մեր ուշադրությունը եւ հանգեցրել մեր դիրքորոշման ամրապնդմանն ու պատմական ընտրություններ կատարելուն, հատկապես ինչ վերաբերում է Հայաստանին, ասել է Մակրոնը առանց մանրամասնելու։ Մակրոնի խոսքը թերևս հոկտեմբերի 23-ին Փարիզում Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև ռազմատեխնիկական համագործակցության համաձայնագրի մասին է, որով Հայաստանը GM200 ռադիոլոկացիոն 3 կայաններ, Mistral երկիր 8 զենիթահարթիրային համալիրներ, Bastion զրահամեքենաներ է ստանում։ Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիեն Լեքորնյուն հայտարարել էր, թե երկնքի պաշտպանությունը բացարձակապես առանցքային պահ է։ Ֆրանսիան նաև կօգնի Հայաստանին նախապատրաստել իր ցամաքային պաշտպանական ուժերը եւ կաջակցի զինված ուժերի բարեփոխմանն ու արդիականացմանն ուղված ջանքերին։ Նախարարը նշել էր հայ-ֆրանսիական ռազմական համագործակցության առանցքային կետերը։ Պաշտպանական առաքելության բացումը 2023 թվականի հունվարին։ Ֆրանսիացի ռազմական սպայի գործողումը Հայաստանի պաշտպանության նախարարություն։ 3 միավոր GM200 ռադարների ձեռքբերման եւ հակաօդային պաշտպանության վերաբերյալ մտադրությունների մասին պայմանագրի ստորագրում։ Mistral հրթիռային համակարգերի ձեռքբերման վերաբերյալ մտադրությունների ստորագրում։ Հայկական օդային պաշտպանության համակարգի առաջիկա աուդիտ։ Համագործակցություն սպայական եւ ենթասպայական ուսումնական հաստատությունների հետ։ Ուսուցում օպերատիվ ուսումնական ջոկատների կողմից, մասնավորապես լեռնային մարտերի եւ ճշգրիտ հրաձգության վայրերում։ Էմանուել Մակրոնը դեռ սեպտեմբերի 24-ին հարցազրույց էր տվել ֆրանսիական հեռուստաալիքներին, հայտարարել, թե Ֆրանսիան զգոն է Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ, քանի որ այն այժմ վտանգված է։ Ֆրանսիայի նախագահը նշել էր, թե այսօր ունենք Ռուսաստան, որը մեղսակից է Ադրբեջանին, Թուրքիա, որը միշտ աջակցել է ադրբեջանական գործողություններին, եւ սանձազերծ մի տերություն, որը սպառնում է Հայաստանի սահմաններին։ Մակրոնի խոսքով Ֆրանսիայի աջակցությունը հայերին ի սկզբանե եղել է անվերապահ, ամբողջական, մշտական։ Լեռնային Ղարաբաղի վրա Ադրբեջանի հարձակման մասին Մակրոնն ասել էր, թե ականատեսն են Լեռնային Ղարաբաղում անընդունելի հանցագործությունների եւ պատերազմական գործողությունների։ Այդ հողի վրա ապրող հայազգի բնակչության իրավունքներն ամբողջությամբ խախտվել են։ Նա խոսել էր քաղաքական աջակցության մասին, որպեսզի միայն բանակցային ճանապարհով տևական խաղաղության պայմաններում Լեռնային Ղարաբաղում հարգվեն փոքրամասնությունների իրավունքները։ Դեկտեմբերին էլ Ֆրանսիայի Սենատը խորհուրդ է տվել հնարավորինս արագ ուսումնասիրել կեսսար հրետանային համակարգերի մատակարարումը Հայաստան, հաշվի առնելով այս տեխնիկայի արդյունավետությունը եւ նեքստերին նոր արտադրական հզորությունները 2024 թվականին։ Սենատում պաշտպանական ծախսերի քննարկման ժամանակ զեկուցող Էլեն Կոննայի Մուրեն ասել էր. «Եկեք չկրկնենք սխալները, որ թույլ ենք տվել Ուկրաինայի պարագայում, երբ ուշացրին կանդրաժեշտ սպառազինության առաքումները»։ Պետք է օպերատիվ արձագանքենք Հայաստանի իշխանությունների բոլոր խնդրանքներին, հատկապես կապված նրանց հրետանու կարիքի հետ», նշել էին Սենատում։ Օրեր առաջ Վահագն Խաչատուրյանը Դավոսի տնտեսական համաժողովում կարճ զրույց էր ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Քննարկել էին հարավկովկասյան տարածաշրջանային իրողություններն ու վերջին զարգացումները։ 336 կողմ եւ 1 դեմ ձայնով Ֆրանսիայի Սենատն ընդունել էր Ադրբեջանի դեմ նոր բանաձևը, որը դատապարտում է Արցախում Ադրբեջանի ռազմական հարձակումն ու ագրեսիան Հայաստանի տարածքային ամբողջականության ոտնահարման հետագա փորձերը։ Այն պահանջում է Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառում եւ Լեռնային Ղարաբաղ հայ բնակչության վերադարձի իրավունքի երաշխիքների սահմանում։ Բանաձևը նաև վերահաստատում է Հայաստանի տարածքային ամբողջականության անձեռնմխելիությունը եւ կոչ է անում անհապաղ եւ անվերապահ դուրս բերել ադրբեջանական ուժերը Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Ֆրանսիայի այս հայամետ դիրքորոշումներն ու Մակրոնի բնորոշած պատմական որոշումն արդեն թևական ժամանակ խաթարում են Մոսկվայի եւ Բաքվի նյարդային համակարգը, թե ռուսական կողմի, թե Ադրբեջանի բազմաթիվ հակաֆրանսիական քայլերին անդրադարձել են բազմիցս, վստահաբար առաջիկայում եւս անդրադառնալու առիթներ կունենանք։
Իդեպ, Ֆրանսիայի հարգոսնախարար Ստեֆան Սեժուրնյեն հանդես է եկել դիվանագիտական կորպուսին ուղղված ուղերձով, որում նշել է նաև, որ ֆրանսիան կապահովի շարունակական աջակցությունը Հայաստանին։ Պետք է որոնել արդար և տևական խաղաղություն հիմնված օրենքի և տարածքային ամբողջականության հարգման վրա, ինչպես նաև պետք է ապահովել բնակչության արժանապատիվ կյանքի իրավունքը, հարգելով նրանց հիշողությունը, պատմությունը և մշակույթը, ասել է Ֆրանսիայի արտգործնախարարը։ Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Հասմիկ Տոլմաջյանը շնորհակալություն է հայտնել նախարար Ստեֆան Սեժուրնեին Հայաստանին Ֆրանսիայի աջակցությունը վերահաստատելու և Հարավային Կովկասում արդար և կայուն խաղաղություն հաստատելու ձգտման համար։ Եվ այս պահին տեսակապով զրուցելու եմ նոր հարաջ թերթի խմբագիր Ժիրայր Չոլակյանի հետ։ Պարոն Չոլակյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Ֆրանսիան, ինչպես նշեցի, Հայաստանին առնչվող պատմական ընտրություն է կատարել, այդ մասին ասել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, մանրամասներ թեև հայտնի չեն, բայց հասկանանք, ինչ նկատի ունի նախագահ Մակրոնը համեցեք։ Նախագահ Մակրոնը այս հունվարի սկիզբենի վեր արդեն երեք տարբեր միջամտություններու ժամանակ լա դավոսի համագումարի, լա կարգատնաժողովի, լա բանագի ուղված իր նոդարվա շնորհավարական խոսքի ժամանակ և գամալ նույնիսկ հարցազրույցի ժամանակ հաջախ անդրադարձավ 2024-ի Ֆրանսայի հերանգարներուն և ռազմավարական ուղություններուն մասին և շատ հստակ էր, որ այստեղը ընդհանրապես խոսքը գուղվեր ծայրահեղական միտումներ ունեցող ծայրահեղական խմբավորումներու դեմ բաժարացնելու անհրաժեշտության, հատկապես գազայի իսրայելի մեջ, գազայի իսրայելյան բանակի հարձակումներեն ետք բանի Սվեզի նեղուցի մուտքը այդտեղ հութիներու հարձակումներու բերումով, որ միջազգային արևմտյուրը ինք խանգարվելու սկսավ, որ հութիներու հարձակումներու պատճառով, և նկատելով Ուկրաինայի պատերազմը, որ մեծ վտանգ բնե Եվրոպայի անկախության, Եվրոպայի ժողովրդավարության, ուրեմն իրեն համար շատ կարևոր էր այս երկու մեծակույն վտանգները, ծայրահեղականության վտանգը և ինքնիշխանության ամրապնդումը, և այդ իրեն ներս խոսք ուղեց, նաև իր խոսքի մեջ նաև ներառավ Հայաստանը, Կովկասը, իբր կարևոր թատերապեմ ռուսական ծայրահեղության և նաև թուրքև ազերական ծայրահեղության, առանց անունը նշելու, բայց հստակ էր, որ այդտեղը կարևոր խնդիր մեկար իր բանով, որ Եվրոպայի սահմանը բնականաբար Հայաստան են գնացնի, և ուրեմն շատ կարևոր է, որ այդտեղը Ռուսաստան, ինչպես նախկինի մեջ, ինչպես Ուկրաինայի մեջ իր միջամտությունը, զինվորական միջամտությունը կատարեց, նույնը չկատարե և չշարունակի Հայաստանի մեջ, նաև նկատելով 2020-ի պատերազմը և Արցախի ցեղային զդումը, որ ունի ընդարգվեցավ, այս բոլոր վտանգները նկատի ունենալով, ուրեմն իր ռազմավարական հայեցակարգի մեջ ներառավ Հայաստանը և Արցախի պաշտպանությունը։ Այս դիրքորոշումը կարևոր դիրքորոշում է կառավարության կողմէ, այսին կառավարության առաջին դեմքի կողմէ, որուն նաև ցևոմ երկրորդեց Ֆրանսիայի խորհրդարանի ձեռագույնի ժողովը, ուր գրեթե միաձայնությամբ, բացի մեկ ձայն է
Որոշում գայացուցին զորակցություն հայտնելու և Արցախի վերադարձի իրավունքը և արցախցիների իրավունքը պաշտպանելու միջազգային աջակցություններու մեջ։ Շատ կարևոր դիրքորոշումն է և նաև կարևոր ցայնն է, որովհետև Ֆրանսիան շարժիչ ուժն է, կարևոր գլխավոր շարժիչ ուժերը մեկն է Եվրոպական միության։ Եվ ուրեմն Ֆրանսիայի ցայնը, Ֆրանսիայի դված ուղղությունը այսօր դերևս միակն է, ավելի քան Գերմանիային, եւ Գերմանիան աստեղ ճիշտ հետևող դիրքի մեջ է։ Եվրոպայի ուղղվածությունը պահանելու, ճշտելու, նկատելով, որ Եվրոպան է, որ այսօր վտանգի ենթակայ ավելի քան Ամերիկան, եւ ուրեմն գոչ ուղեց, որ բոլոր այնոնք, որոնք գոհ են ծայրեղություններ ու դեմ պայքարելու, պետք է, որ միանան, եւ պայքարը շատ ավելի լայն շրջակիցի մեջ պետք է նկատի ունենալ, պայքարը քիդական կետնի վրա, ռազմավարական և ռազմակիդական կետնի վրա, արևզարական կետնի վրա, ուսուցման և նաև բոլոր ժողովրդավարական քաղաքականություն վարելու կետնի վրա, որը ամբողջական փաթեթը կգազմե, որ նաև քաղաքագրթական պայքար մնա։ Պարոն Չոլակյան, Ֆրանսիայի հետ Հայաստանի Հանրապետությունը արդեն երկար տարիներ բարեկամական հարաբերություն ունի և հիմքը ոչ կարելի ասել վերջերս է դրվել։ Ամեն դեպքում բազմաթիվ իրողություններով և իրադարձություններով դա ապացուցվել է և կարելի ասել մերկապարանոց ճշմարտություն է։ Ֆրանսիան բազմիցս նշում է Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության պահպանման և հարգման մասին։ Սենատի բանաձևը դուք նաև հիշատակեցիք և նմանատիպ մի քանի բանաձևեր Ֆրանսիայում ընդունվել են։ Արդյոք այս որոշումները և Ֆրանսիայի առանցքային դիրքորոշումը վարակիչ կլինի Եվրոպական մյուս պետությունների համար, սրանք շատ կարևոր են, որպեսզի այն դիրքորոշումը, որը որ արտահայտում է Էմանուել Մակրոնը, արտահայտեն նաև մյուս պետությունների ղեկավարները։ Այս ուղղությամբ Հայաստանի իշխանությունը հայկական լոբին պետք է հնարավորինս մեծ ջանքեր գործադրի։ Գիտեք, երկու խնդիր կա, այսին նախիվաճ վարագիչը լալը ինքստինքյան վարագիչը չի լար այս ամբողջը, բնականաբար Ֆրանսիայի կառավարությունը ինքը, Ֆրանսան ինքը Եվրոպական միության շարժիչ ուժը, մղիչ ուժը լալով, բնականաբար ինքը շատ մեծ թերակատարություն ունի այդտեղ համոզելու Եվրոպայի 27 մյուս երկիրները, որ ինչ դիրքորոշում ունենան իրենք և ինչ քաղաքականություն վարեն միջազգային տարերապրումի վրա։ Եվ այստեղ Հայաստանը այդ միջազգային տարերապրումի վրա եղած փոքր հատված մնե, բայց որ ամբողջությամբ մաս կգազմի։ Եվ կարևոր է, հետաքրքրական էր, որ Էմանուել Մակրոն այդ ամբողջության մեջ Հայաստանը կտեսներ իբր կարևոր առանցքային աշխարհակաղակական թիրքի մեջ, ուր պետք է պաշտպանությունը ստանա։ Ուրեմն այստեղ հայկական լոբիինգը խորքի մեջ շատ մեծ ազդեցություն ունի, որովհետև սպյուրքը նույնքան, եթե ոչ ավելի բարակտված վիճակը ցույց կտա լա եկեղեցին, լա քաղաքական գուսակցությունները, որով կառավարության դեմ աշխատին, այսինքն ուղղակի խայտարագություն մնա այդ կետնի վրա, հայկական լոբինգի այդ բաները խոսքերը բարձրապես խոսքեր են, բայց կառավարության դիրքորոշումը ինչ կվերաբերի Հայաստանի ռազմավարությունը բազմապևեր դարձնելու առումով, այսինքն չմնա զուտ ռուսական քերիշխանության ներքո և գարենալ ազատորեն ինքնիշխանորեն Հայաստանի ապական ճշտելու և ապական գառուցելու համար, ապահովությունը, անվտանգությունը ապահովելու համար գարենա բոլոր այն միջազգային տեղեկատարներուն դիմել, որոնք կրնան օգտակար լալ
Raistan garinati magael la Azeragan vdankin la Turkagan vdankin la Rusagan vdankin ev polor ail mus vdankner voron kernan nergayanal ir archev garinai dan pochin timagael eu at pare partutune vor aisor Europa i mech Franța n-a tiragat naze bășpanelu, zoravic cantnelu, Hayastanin. Eva se împoci că pe hip, în agana par, Rusastani, Vercin, Sârciani, unețați, titcoroșumen, Haga are mădian, Haga jovârta varagan. Voronc, ce vom gvnasen, e ca agartagan, pani meci, zirim meci e pordesnec, uagi baikar mene, haga trucium mene, evrobagan arjek neru, evrobagan arjek se lov corki meci, lav gist pan mece, sem pnoroșum mece, hama martcaina arjek neru, aio, martcaina da vunk neru, baș panuciună, dândesagan nișhanucian, dândesagan zarkatsman, iev voște vasalain iergitarținelu, iev voroșumneră verendervelu, ail der dalu vor jovurti, hoscă jovurti, țaină jovurti, căven naiev, care vor tu stana, iev harcăvin ai dan porci revitnere. Uremen, ai să-mi porci mece vor. Franței e Hayastani corzacțiuciună, Evrobai corzacțiuciună Hayastani het, pentru că deratrel, e pare parte par Hayastani care va ciună gist voroșum neră, gist voroșum e gist tircoroșum unii ai spolori în meci, voron că hamângnin ai sorva, zic, Evrobai meci, gartmă, iedgirneru, tavanați ajecneru. Հայ ֆրանսիական հարաբերությունների բարոյական եւ ռազմական զարգացմանը զուգահեռ պետք է հիմք դրվի նաեւ երկրների միջև տնտեսական զարգացման համար։ Սա եւս շատ կարեւոր գործոն է, որի ուղղությամբ պետք է աշխատել։ Անգասկաց երկրի մանվնանկության ամենեսին կարեւոր գործոնը dândesuciune, vorbește dândesagan zarcațum cel la ev, dândesagan hăzoruciun ciunena beduciune, ai simt miciosnele ciunena, ai închid am vădan cu ciuna avaovelu, e zenchere că nelu, ai în deren vor, iren harmare, e vain miciosnele țerpelu, vor om ca baovenir, am vădan cu ciuna la siber am vădan cu ciuna, vor ai sur șapte, care vor, iere uit mâne. E naima, apăcai zarcațumă, vor om ca baoven, zenc, Եկող տաս դարիներու ընթացքին պիտի ապահովեն երկրիմը գայունությունը և նաև տնտեսական աճը։ Այս բոլորի մեջ տնտեսությունը շատ կարևոր թերակատարություն ունի և գտեսնենք, որ Եվրոպայի նաև ներգրավվածությունը ասենք աշխարհի տարբեր բաներում է տարածաշրջաններում մեջ, գփխի նաև իր անվտանգությունը, իր տնտեսական անկախությունը բահելու չանկեն, այո, օրինակի համար այս գազայի բալերազմի պերումով հուտիներու այդ սվեզի նեղուցի վրա հարցագումները, բնականապար ավելի ամիջական դարձուցին Միացյալ Նահանգներու և Եվրոպայի ներկրավածությունը այդ տարածաշրջան և նավադորներ խրգելու, որպեսի միջազգային արևդուրի վնաս չհասցնի և պաշտպանեն իրենք այդ տեղեն մեծ փոխադրական նավերու երթևեկը, այո, ուրեմն այս բաները, խնդիրները բնականաբար բոլորը կապված են դնդեսության հետ, նույնիսկ սկսեմ Կովկասի մեջ, եթե Ադրբեջանը գրծավ 2020-ին և 2023-ին ապահովել հաղթանակը, հաղթանակը գբարդեր նաև իր առանձնահատկությամբ դնդեսական հարստության, որ նավթի օրերն են, և ուրեմն և որոնցում են Եվրոպան գաղյալ է, ուրեմն այս ամբողջ հավասարակշռելու և նկատի առնվելի կետեր են,
vor vorcanov sem angahutyunə yam tshnamutyunə yerpemən dndesagan shaher gernan naev jogvortavaragan midumnerə tsangutyunnerə nvazetsnel sen anonts garevorutyunə nvazetsnel barzabes dndesagan haraperutyunnerə yev dndesagan gaber babanelu vorbesi yergineru evropayi dndesagan Zarkatsuma Chvnasvi Aitkhntineren. Եվ այս գետի մեջ բնականաբար Ադրբեջանը գրծավ շահագործել, լավ, շատ լավ գերբով շահագործել իր ունեցած հարստությունը եւ այդ առումով հաջողությունը ցերկ բերել բادرազմի գետնի վրա. Բայց հիմա բահը եկել է ուր հաջողությունը ռազմական հաջողությունը չի բավեր հաջող քայլը այն է պետք է ռազմական հաջողությունը ներդ խաղաղությունը գառուցել եւ այդ կետի վրա դեսնենք որ դագավին ազերբայջան պոլորովին ծևոմ խափած լալով եվրոպայի պետությունները արեմուտքը եւ իր խոսքը չհարկելով որ ինք կողմնագից է տարածաշրջանի մեջ խաղաղություն հաստատելու ինքը թեկեցավ դեպի ռուսական կողմը որտեղ այդ կողմը իրեն համար ավելի իր ռազմադեն չկարողանությունը վարելու համար ավելի նվաստավոր թիրքեր գային ռուսական կողմեն եւ ուրեմն այստեղն է որ հագասություններ մեծան եւ ֆրանսայի թիրքորոշումը այդ առումով բանե Զորավիկ կանգնելու Հայաստանի զորավիկ կանգնի որպեսի Հայաստան գարենա իր ինքնաշխանությունը ապահովել եւ գարենալ բայկարիլ ռուսական եւ ազերական ռազմատենչ ցանկություններուն թեմ Եվ Պանչոլակյան, Ֆրանսիայի հայամետ դիրքորոշումը բնականաբար եւ նաեւ Մակրոնի բնորոշած պատմական որոշումը հարուցում են Ադրբեջանի նաեւ Ռուսաստանի, հա, վրթովմունքը, նրանց նյարդային համակարգն են խեղում։ Սա բնականաբար կարելի ասել նորմալ պրոցես է եւ այդպես է պետք է լիներ։ Ֆրանսիայի նոր արտգործնախարարը Մակրոնից հետո, եթե չեմ սխալվում, խոսեց կրկին Հայաստանի տարածքային ամբողջականության մասին, ինքնիշխանության մասին, այսինքն հայամետ դիրքորոշմամբ կրկին հանդես եկա։ Նախկին նախարարը մեծ աշխատանք էր տարել թե Հայաստանի հետ, թե հայ-ադրբեջանական հարաբերություններում, այսինքն այս վերջին հայտարարությունը նոր արտգործնախարարի փաստում է, որ Հայաստանի նկատմամբ Ֆրանսիայի արտգործնախարարի արտաքին քաղաքական ուղեկիցը չի փոխվել։ Այո, շատ ճիշտ եք, որ նոր կառավարության գազմության մեջ ուրեմն արդակին գործոս նախարար նոր արդակին գործոս նախարարը կշարունակի ծեվում նախկին արդակին գործոս նախարարության աշխատանքը այնքան ասեմ զարմանալի չէ միակ զարմանքը գրնար զարմանք մգրնալ քալ կամ խոչընդոտ մգրնար քալ մշակույթի նախարարության նոր նախարարի նշանակում են բայց արդակին գործոս նախարարությունը եւ Պաշտպանական համագարկը պաշտպանության նախարարությունը ուղղակի ենթակա են նախագահին։ Ասելի որ անոնք իրենց ուղղությունը չեն գնար փոխել, որտեղ նախագահն է որ ձևով ուղղությունը արդակին Ֆրանսայի արդակին հարաբերությունների ուղղությունը ռազմավարական ուղղությունը գճշտե եւ նաեւ պաշտպանական համագարկի ուղղությունը գճշտե։ Ուրեմն այս դիրքերում այս բանի մեջ ենք գալվածներում մեջ զարմանալի դիտելար եթե նոր նախարար շեղեր Մակրոնի ճշտած ուղեկից են եւ ուրախանալի է որ ինքնալ համոզված ասենք հայամետ դեսեք ես միտեսեի ուղագի ռուսական վտանգի թեմ բայկարող դիրքորոշումներն ասոնք ավելի քան հայամիտությունը այսինքն բոլոր այն երկրները որոնք
Rusastanii et pahumi mecen, aistele gitarnan, Evropai, Franțai, Corzângheră, vorovidev, aistor, Evropai, amar, Rusastana, energia este amenemet, vădancă. Iete aistanii care au meci, care au avut un pohvi, e tarna rusamet, nici vor rusastanii, țangutun, ne asenc, e tarna social meci, care e gineru țangutun, ne. Adbara ca im, până când apar Franțai, Tircoroșunal, biti pochver, biti nuin ushnutyam chardahayd vers. Vnas ampoch gbaymana vorvits evom Rusastani unetsats Tirkoroshumov vor getatebi zareghutyun getatebi baderazm isk Evropayi tsangutyunne ayne vor gara darazashani mech khautyun ev havasarakshutyun de koyana vorpesi Harapirutyunnere, miceascain harapirutyunnere, aveli desaneli ev garavareli zireme mech pan lan nerkravzin. Paron Cholakyan, shnorakalem zrutsi hamar. Khntsem. Mer serustaditoghnerin hishesnem, vor zrutsumei nor harach tserti khmbagir Zhirayr Cholakyani het.